Նոեմբերի 24-ի Երեկոյան Գազայի հարավածից Իսրայելցի 13 պատանդներ կանայք եւ երեխաներ Ռաֆա անցակետով տեղափոխվել են Եգիպտոս։ Առաջին այդ մասին հաղորդեցին Իսրայելական լրատվամիջոցները։ Գերիների եւ պատանդների փոխանակման պայմանավորվածության շրջանակում Իսրայելական մեկուսարաններից պետք է ազատ արձակվեն 39 Պաղեստինցիներ։ Նույն օրը Արարատյան ուժի մեջ է, է մտել Իսրայելի եւ Համասի միջև 4 օրյա հրադադար հաստատելու համաձայնությունը։ Պատանների եւ գերիների մի, մի մասի փոխանակումից բացի, այն ընդհատում է նաեւ հումանիտար օգնության մատակարարում Գազայի հատված։ Գազայի հատվածը նաեւ խիստ պահանջված վառելիք է ստանում՝ գազ, բենզին, դիզվառելիք։ Հոկտեմբերի 7-ից համասի ահաբեկիչների հարձակումից հետո էլեկտրամատակարարումից զրկված Գազայի հատվածի հիվանդանոցների եւ կենսական օբյեկտների սարքավորումները աշխատում են գեներատորների օգնությամբ, որոնց վառելիքը վերջանալու մասին միջազգային կառույցները բազմից ահազանգել են։ Հրդադատար հաստատելուց անմիջապես հետո տասնյակ ծեռնատարներ Եգիպտոսից անցել են Գազայի հատված։ Ռուսաստանի ազգային համապատասխան հոսնակ Դիմիտրի Պեսկովը այսօր ասել է, թե Եվրոպայում ռազմական Շենգենյան գոտի ստեղծելու ՆԱՏՕ-ի գաղափարը դա ոչ այլ ինչ է, քան Եվրոպայում լարվածության սրացում, որն ունի իր հետևանքները։ Ավելի վաղ ՆԱՏՕ-ի աջակցության եւ ապահովման Միացյալ Հրամանատարության ղեկավար Ալեքսանդր Սոլֆրանկը Reuters-ին ասել էր, թե բյուրոկրատական խաշքշոցները խանգարում են Եվրոպայի զորքերի արագ տեղաշարժին եւ այդ խնդիրը կարող է լուրջ ձգձգումների պատճառ դառնալ Ռուսաստանի հետ հակամարտության դեպքում նա առաջարկել է ռազմական Շենգենի պես գոտի ստեղծել ռազմական տեխնիկայի արագ տեղաշարժի համար մենք պետք է Միխայլ առաջ լինենք ընդգծելենա 2018-ին ստեղծված այս կարույցի նպատակը Եվրոպայիm զորքերի տեղաշարժը ապահովելն է Ֆրանսիայի արտգործնախարար Կատրին Կոլոնան մեկորիայից է կատարել Չինաստան Պեկինում նա բանակցել է Չինաստանի արտաքին գործերի նախարար Վան Յիի հետ Հանդիպանը հաջորդած մամուլի ասուլիսում Ֆրանսիայի արտգործնախարարը ասել է որ ակնկալում են Չինաստանի իշխանությունների զգոնությունը որเปզի Չինական ոչ մի կառույց ուղակի կամ անուղակի չաջակցի Ռուսաստանի անօրինական պատերազմին։ Ուկրաինայում շարունակվող ագրեսիվ պատերազմի հետ կապված Ֆրանսիան եւս մեկ անգամ ընդգծում է Չինաստանի հետ իր համագործակցության կարևորությունը, աջակցելու արդարությանը եւ Կայուն խաղաղությանը, միջազգային իրավունքի եւ մագիկ աննադրության հիմնարար սկզբունքներին համապատասխան, որոնք պետք է իրականացվեն։ Պեկինը չի դատապարտել Ուկրաինայի դեմ Ռուսաստանի անօրինական պատերազմը եւ շարունակում է Մոսկվայի հետ խորացնել տնտեսական, դիվանագիտական եւ ռազմական համագործակցությունը։ Դուբլինում 3 երեկ երեկոյան անկարքություններն սկսվել երբ հաղորդված դեպրոսներից մեկի մոտ անհայտ անձի կողմից 3 երեխաներին դանակահարելու մասին։ Ենթադրաբար աճ ծայրահեղականները քաղաքի կենտրոնում անկարքությունների են դիմել, մեքենաներ են հրդեհվել, խանութներ վնասվել, ոստիկանության հետ բախումներ են տեղի ունեցել։ Իռլանդիայի վոստիկանության ռեկավար կոմիսար Դրյուհարիսն ասել է, որ անկախությունների մասնակիցներից 34 մարդ է ձերբակալվել։ Նա նաև ասել է, որ ոստիկանության մեկ սպալ լուրջ վնասվածքներ է ստացել։ Դուբլինի կենտրոնում 400 ոստիկաններ էին տեղակայվել անկախությունները զսպելու համար, աշխանության տակային վերջվել նաև քարավարական շենքեր։ Իռլանդիայի վարչապետն այսօր հայտնեց, որ իրավիճակը հիմա հանդիստ է։